Մոսկվայում երկուշաբթի երեկոյան տեղացած հորդարա տանձրևը ջրի տակ է թողել մի քանի փողոց, Հրափլիի մեր գործընկերներն են ուղարկել այս կադրերը։ Երևում է, թե ինչպես է երիտասարդը փորձում դուրս պրծնել կիսով չափ ջրով լցված մեքենայից, նա մեքենայի դիտանցքով դուրս է գալիս տանիք։ Մյուսուղավորը կարծես թե դռան լուսամուտից։ Ռուս օդերևութաբանները հայտնել են, որ երեկ ընդամենը մի քանի ժամում տեղացել է ամսական նորմայի ավելի քան 50%-ը։